Տեր օրհնի ամեն մեկիդ, որ միացել եք եւ միանում եք այս ուղի եթերին։ Մենք հավատում ենք, որ այս օրի ժամանակ Տերը յուրահատուկ ձևով օրհնելու է ամեն մեկիս։ Ճիշտ է, մենք այսօր տան ենք, իրար հետ օնլայն ենք շփվում, այս կապի միջոցով ենք շփվում, բայց ասեմ, որ երի ժամանակվա մեջ մենք մեր յուրահատուկ Տերն ու պարտականությունները ունենք։ Եվ գիտեք, այս ազատ օրերը ավելի շատ նպաստում են նրան, որ մենք ավելի շատ ժամանակ տրամադրենք Աստծուն, ավելի շատ ժամանակ տրամադրենք իր խոսքը կարդալուն, իր հետ մտերմությանը։ Եվ այսօր մենք ավելի քան երբևէ կարիք ունենք Աստծու հետ մտերմանալու եւ Աստծուն ճանաչելու, որ մեր վստահությունը այսօր ավելանա Աստծո մեջ, եւ մենք ամեն օր մեր վստահության վրա աշխատենք, որ Տիրոջ ավելի վստահենք։ Գիտեք, վստահություն չի լինի այնտեղ, եթե մենք չենք ճանաչում նրան, ում վստահելու ենք։ Մենք կարող ենք շատ խոսանք, որ պետք է Աստծուն վստահել, պետք է վստահել, բայց եթե չկա անձնական հարաբերությունը Աստծո հետ, մենք չենք վստահի այդ Աստծուն այնպես, ինչպես ինքը կուզենար, որ մենք իրան վստահասինենք։ Դրա համար ես կոչ եմ անում, որ այս օրերը մենք սիրելիներ օգտագործենք Աստծո հետ ավելի մտերմանալուն, իր սիրտ ավելի ճանաչելու վրա կենտրոնանանք, եւ դրանից գիտեք կաճի մեր վստահությունը առ Աստված։ Եվ բան, որ այս օրերի ընթացքում ես նայում եմ, ուշադրություն եմ դարձրել, որ դեք շատ-շատերը իրանց հայացքները կենտրոնացրել են այն խնդիրների վրա, որն որ ծակել է մեր շուրջը։ Գիտեք, մենք հոգևորներս կանչված չենք այս խնդիրների վրա կենտրոնանալու, այլ մենք կանչված ենք լուսման վրա կենտրոնանալու, որովհետև խնդիրներ միշտ եղել են, ամեն ժամանակում էլ խնդիրներ եղել են, բայց այսօր մեր հայացքը մենք ոչ թե պետք է կենտրոնացնենք պրոբլեմների վրա, խնդիրների վրա, որը մարդուն տանում է խուճապի մեջ, տանում է անհավատության մեջ, տագնապների մեջ, դեպրեսիաների մեջ, դրանից լուծում չկա, այլ այսօր կարևոր է, որ մենք բոլորս միահամուր ուժերով, մենք քրիստոնյաներս, հավատք դնենք եւ նայենք այն իրավիճակի լուսմանը, որն որ Աստծո մոտ է։ Եվ մեր հայացքը այսօր, մեր ֆոկուսը, մեր հայացքը կենտրոնացնենք մեր Աստվածպաշտության վրա, մեր հաղթանակների վրա եւ այն կամքի վրա, որն որ Տիրոջ մոտ է մեր կյանքի համար։ Դեք այս օրին շատ լսում ենք տարբեր ինֆորմացիաներ, տարբեր մարդկանց կարծիքներ ենք լսում, եւ մի բան, որ ես ուզում եմ ուղղակի ձեզ կոչ անեցի ներ, որ ուղղակի հիշեցում սա, որ Աստված չի ծրագրել մեր համար անկում, Աստված մեզ համար չի ծրագրել պարտություն, Աստված չի ծրագրել մեզ համար հիվանդություն, ծախողում, նման բաները Աստված չի ծրագրել մեր համար, այլ Աստված ընդհակառակը մեր համար ծրագրել է լավագույնը, Աստված մեզ համար ծրագրել է օրհնություն, որ մենք գնանք օրհնության մեջ, որ մենք գնանք օծության մեջ, որ մենք գնանք իր հաղթանակների մեջ Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ այն հաղթանակները, որոնք մենք ունենք, երեք ունեցել ենք որոշ ժամանակ առաջ, դա արդեն մեր ձեռքբերումներն են։ Եվ այսօր Աստված մեզ տանելու է առաջ էլ ավելի նոր մակարդակներ, նոր հաղթանակների մեջ, եւ երբ որ մենք գտնվում ենք այսօր Տիրոջ մարմնի մեջ, մենք ամեն մեկս ունենք մեր յուրահատուկ տեղը Աստծո մեջ, յուրահատուկ դերն ու յուրահատուկ նշանակությունը։ Նաեւ մենք ունենք բավարար շնորհք, որպեսզի մենք անենք այն, ինչ որ Աստծո կամքն է։ Դե կարծիքներ կա, որ ասում են ճշմարիտ քրիստոնյաները այն մարդիկ են, ովքեր պետք է լինեն հիվանդությունների մեջ, պետք է լինեն փորձությունների մեջ, պետք է լինեն դժբախտ, միշտ տանջված, միշտ հալածված։ Գիտեք, Սատանան օգտագործում է այս միտքը եւ մուտք է ունենում մարդու կյանքի մեջ տարբեր այս թվարկված բաներով, որ մարդը մտածի, որ լավ, եթե ես ընդունեցի Հիսուս Քրիստոսին իմ կյանքի մեջ, եսովան սկսվեցին իմ փորձությունները, եսովան սկսվեցին իմ դժբախտությունները, որովհետև Սատանան ինչ ունի չունի, պետք է ներ տնի, որ ես ընկնեմ։ Դեք ծրա մեջ ինչ որ ճշմարտության հատիկ կա, որ Սատանան չի ուզում, որ մենք երկրպագենք Աստծուն, Սատանան չի ուզում, որ մենք պաշտենք Աստծուն, աղոթենք Աստծուն, եւ նա օգտագործում է գործիքներ, կիրառում է գործիքներ, որ խանգարի մի երկրպագությանը։
Բայց միևնույն ժամանակ մենք պետք է հիշենք, որ մեր քրիստոնյա լինելով հանդես մենք չպետք է ապրենք հիվանդությունների մեջ այն բանի համար, որ մենք քրիստոնյա ենք։ Ես լսում եմ այդպիսի մտքեր, որ ինտերնետի մեջ ուղղակի շոշափում են, որ գիտես դու քրիստոնյա ես, դու պետք է հալածվես Աստծո համար, դա նորմալ է, որ դու հիվանդանաս, դա նորմալ է, որ դու փորձանքների մեջ լինես, դժբախտ լինես, որ Աստվածը իմանա ինչպես օգնի քեզ։ Սրանք անհետ մտքեր են սիրելիներ, բայց ուզում եմ, որ մենք նայենք Աստվածային պատասխաններին, այն հեղինակությանը, որ նոր Աստծո խոսքն է, թե Աստված ինչ է ասում մեր համար, մենք ինչպիսին պետք է լինենք։ Գիտեք, Աստված չի ասում, որ մենք մնանք վախերի մեջ, Աստված չի ասում, որ մենք մնանք հիվանդությունների մեջ, այլ ընդհակառակը, Աստված մեր հիվանդությունների ժամանակ ուներ մեր բժշկության պատասխանը։ Հիսուս Քրիստոսի զոհը հենց խաչի վրա այն էր, որ մենք այսօր հիվանդ չլինենք։ Աստծո կամքը չէ մեզ հիվանդ տեսնելը, Աստծո կամքը չէ մեզ դժբախտ տեսնելը, այլ Աստծո կամքն է մեզ տեսնել հաղթող, մենք մեզ տեսնենք որպես հաղթողներ, և Աստվածը մեզ տեսնում է որպես հաղթողներ։ Եվ հիվանդությունների մեջ չի կանչել մեզ Աստված, որ մենք մնանք հիվանդությունների մեջ։ Ճիշտ է, այս աշխարհը լիքն է վիրուսներով, լիքն է համաճարակներով, և բոլոր մարդիկ էլ կարող են հիվանդանալ, բայց Աստծո ծրագիրը մեր համար բժշկված լինելն է Հիսուս Քրիստոսով։ Եվ գիտեք, Հիսուս Քրիստոսը հենց ինքը ասեց, որ նախ ես եկա, որ փնտրեմ և փրկեմ կորածին, միևնույն ժամանակ էլ ասեց, որ ես ձեզ կյանք եմ տալիս և ավելին եմ տալիս։ Աստված մեր համար չի նախատեսել հիվանդություն, չի նախատեսել մահ, որ մենք այսօր մտածենք, որ գիտեք, մենք Աստծո մեջ ենք և մենք պետք է հիվանդանանք, որովհետև մենք համարվում ենք ճշմարիտ քրիստոնյաներ։ Սա Սատանայի կողմից ստեր է, որ նա օգտագործում է որոշ ճշմարիտ մտքեր և փոքր սուտը այդ ճշմարության միջից փորձում է մեր կյանք մտցնել։ Սատանան ամենամեծ ստախոսն է, և նա կարողացել է համոզել մարդկանց, որ գիտեք, ինչ որ այստեղ կատարվում է, ամեն բան բացարձակ Աստծո կամքն է։ Ես ձեզ մի բան հիշեցնեմ, որ Սատանան համարվում է այս աշխարհի իշխանը, և ամեն բան չէ, որ այստեղ կատարվում է, դա Աստծո բացարձակ կամքն է։ Ես երկու օր առաջ մի հատ միտք տեսա, էլի Facebook-ի մեջ մի հատ միտք տեսա, որ հորդորում էին մարդկանց, կոչ էին անում, որ գիտեք, այս համաճարակ, այս վիրուսները ինչ որ սկսվավ, դա բոլորիդ պատճառով եղավ, և հենց Աստծո ծրագիրն էր սա, որ բոլորդ հիվանդանաք, և դուք չեք ուզում տնից դուրս գայք, չեք ուզում աշխատեք, այս Աստված ձեզ պատժեց սրանով, որ դուք մնաք տանը, չեք ուզում գնալ եկեղեցի, Աստված հատուկ արեց սա, որ դուք չգնաք եկեղեցի, ուզում եք կուրկերի պաշտեք, Աստված այնպես արեց, որ համրեքները չեղարկվեն, չիդեմ, ու այսպիսի մտքեր ինտերնետի մեջ ու նայում ես քրիստոնյաները ասում են ամեն ճիշտ է Աստծո կամքն էր։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ այն մարդկանց, ովքեր որ այս միտքը ունեն, որ այս ամեն ինչ ինչ որ կատարում է, սա բացարձակ Աստծո կամքով է։ Եթե մենք ընդունում ենք, որ սա Աստծո կամքն է, էլ ինչի դեմ են քրիստոնյաները միախմբվում աղոթելու։ Միտե մենք միախնդվում ենք Աստծո դեմ աղոթելու, եթե սա Աստծո կամքն է, մենք Աստծո դեմ ենք աղոթքանում։ Իհարկե ոչ սիրելիներ, մենք գիտենք, որ Աստված ունի իր կամքը այս աշխարհի մեջ, և Սատանան ամեն ինչ անում է, որ մարդկանց կյանքը փչացնի, հիվանդություններով, այս համաճարակներով, մահերով մարդկանց կյանքը փչացնի։ Եվ մենք գիտենք դրա հակառակ պատասխանը, որ Աստված ասում է, ես ես կյանք եմ տալիս, և էլ ավելին եմ տալիս, կյանք, որը մեր պատկերացրածից էլ ավելին է, մեր ամենալավ պատկերացրած կյանքից էլ ավելին է։ Դեք փորձություններ ու խնդիրներ բոլոր մարդկանց կյանքի մեջ էլ կան, բոլոր քրիստոնյաների կյանքի մեջ էլ կան, բայց բոլորս մի հույս ունենք, որ մենք հաղթող ենք, մենք մի հույս ունենք, մենք մի բան ենք հավատում, որ մեր Աստված հաղթող Աստված է, որ մենք կանչված ենք իրավիճակներ հաղթելու, մենք կանչված ենք, որ այս խնդիրների մեջ հավատք դնենք, և այն Աստծո կարող զորությունը, որ նոր մեր մեջ է, այդ զորությամբ մենք հաղթենք այս աշխարհում եղած ցանկացած բանի։
Հիսուս Քրիստոսի կարողության զորությամբ որ նոր կենդանի է եւ որ նոր մեր մեջ է։ Եվ մենք եթե գիտենք այդ հաղթական զորությունը որ նոր մեր մեջ է, մենք պետք է դա գործադրենք մեր խոսքով, մենք պետք է դա գործադրենք մեր հավատքի ցույց տալով, որ ոչ թե մենք ունենք այսօր վախերի մեջ, տագնապների մեջ, խուճապների մեջ, որ գիտեք ամեն ինչ արդեն վсё վերջացավ, ամեն ինչ վատ է արդեն, տեսնենք թե մեր գլխի ճարը մենք արդեն Եսովանից ո՞նց ենք տեսնելու։ Գիտեք սա խուճապ է, որ նոր Աստուծ չէ այս խուճապը։ Այլ ընդհակառակը, գիտեք ժամանակի մեջ տարբեր ժամանակներում միշտ էլ եղել են իրավիճակներ, խնդիրներ, երբ որ Աստծո մարդիկ կանգնել են հավատքով ճեղկելու այդ իրավիճակները։ Եվ մենք տեսել ենք արդյունքը, երբ որ բան է փոխվել։ Եվ այսօր նույն իրավիճակներից մեկն է, բան չի փոխվել։ Եթե մենք այսօր կանգնում ենք մեր հավատքի մեջ, եթե մենք կանգնում ենք այսօր մեր հաղթական հրճակումների մեջ, որ չգիտեմ մեր չորս բոլորը ինչ է կատարվում, մենք գիտենք, որ ունենք մենք կենդանի Աստված, եւ այդ կենդանի Աստված մեզ տանում է հաղթանակների մեջ, մեզ տանում է ավելի առաջ։ Մենք գնում ենք հնազանդության քայլի մեջ, եւ մենք գիտենք այսօր ինչին դեմ կանգնենք եւ ինչին հնազանդվենք։ Կարևորագույն խնդիրներից մեկը, որ այսօր կա սիրելիներ, դա այն է, երբ որ մարդը հնազանդվում է նրան, ինչին պետք է դեմ կանգնի, եւ հակառակը։ Այսօր շատերը դեմ են կանգնում Աստծուն, դեմ են կանգնում Աստծո խոսքին, փոխարենը որ այսօր հավատք դնեին եւ հաղթեին այն կարող զորությամբ, որ նոր Տիրոջ մոտ է։ Դեք մենք այսօր ամեն մեկս թվում է, թե մենակ ենք, մեր տների մեջ նստած, մենք մենակ նստած, բայց մի բան հիշենք, որ մենք մենակ ենք, բայց միայնակ չենք։ Եվ այն եկեղեցին, որ նոր կա այսօր, համաշխարհային եկեղեցին, որ կա, այսօր ամեն ինչով փաստում է, որ թեև մենք տանը նստած ենք, բայց մենք միայնակ չենք։ Մենք ունենք մի հատ բանակ, մենք ունենք մի հատ զորք, որ նոր հաղթող է, որ նոր կանչվել է հաղթելու համար, կանչել է այս աշխարհին, այս աշխարհի մեջ լույս լինելու համար։ Այն լույսը, որ նոր Տերը դրել է մեր մեջ, այդ լույսը մենք կանգնենք եւ ցույց տանք աշխարհին, որ ամեն մեկը տեսնի այդ կենդանի Աստծուն մեր մեջ։ Դեք դա այն ժամանակը լինում, երբ որ մենք գիտենք մեր Տերը, մենք գիտենք մեր ով լինելը Աստծո մեջ, մենք գիտենք թե Աստված ով է մեր կյանքի մեջ, եւ այն հրահանգը, որ Աստուծո տանում ենք, մենք լսենք եւ հնազանդվենք, ոչ թե մենք դեմ կանգնենք։ Սրա մեջ ի՞նչ կան, որ վատ բաներ կան, գիտեք, կարևոր է, որ մենք նայենք նաև դրականներին։ Եվ Աստծո խոսքի մեջ, երբ որ մենք կարծում ենք, հանդիպում ենք տեղեր, որ կարող ենք համեմատել եսօրվա իրավիճակների հետ, որ եղավ ժամանակ, երբ որ Աստված իր ժողովրդին պաշտպանելու համար ասեց, մնացեք տանը, մինչև որ այս փորձանքները կանցնեն ձեր շուրջ բոլորից։ Եվ այն ժամանակը, որ ասել ենք տանը մնանք, ուղղակի տանը մնանք, բայց միևնույն ժամանակ մենք մնանք Աստծո մեջ, մնանք այս միաբանության մեջ, մնանք Աստծո խոսքի մեջ։ Տեր օրհնի, ես ուզում եմ մի քանի Աստվածաշնչյան համարներով ուղղակի քաջալերել ձեզ, եւ առաջին համարը, որ ուզում եմ իրար հետ նայենք, դա Մարկոսի ավետարանի 9-րդ գլխի 23 համարն է, որ ասում է, ամեն ինչ հնարավոր է նրան, ով հավատում է։ Եթե մենք վերցնենք այս համարի սկզբի մասը, շատ լավ համար է, շատ լավ հատված է, որ ամեն ինչ հնարավոր է նրան, բայց կա շարունակությունը, որ ով որ հավատում է։ Հավատքը եղել է այն կարևոր բանալիներից մեկը, որով կարելի է հաղթել միշտ, անկախ ժամանակներից, դու երբ ես ապրել, որ թվականին ես ապրել, հավատքը եղել այն կարևոր բանալին, այն կարևոր բանաձևը, որով միշտ քրիստոնյաները հաղթել են։ Գիտեք, մենք եթե նայենք պատմության մեջ, մենք տեսել ենք քրիստոնյաներ, ովքեր հալածվել են Հիսուսի անվան համար, ովքեր ճնշումների տակ են եղել, մահացել են, խաչվել են եւ պետության կողմից, մարդկանց կողմից եղել են հալածանքների մեջ։ Բայց գիտեք, մենք մինչև հիմա այդ մարդկանց հիշում ենք որպես հաղթողներ, որովհետեւ իրանք ունեն մեկ նպատակ, իրանք գիտեն ում են հավատացել, իրանք գիտեն իրանք ճիշտ տեղը Աստծո մեջ եւ Աստծո տեղը իրանք կյանքի մեջ, եւ իրանք գնացել են մինչև վերջ, եւ մենք իրանք այսօր
Հիշում ենք ոչ թե ուղակի մահացածներ, ովքեր լավ էր մահացան Աստծո անվան համար, այլ մենք իրանց հիշում ենք որպես հաղթողներ։ Մարդիկ, ովքեր իրանց հավատքի մեջ ամուր կանգնեցին և գնացին մինչև վերջ հաղթելու համար։ Եվ մեկ համարել Հակոբոսի թղթից 4-րդ գլուխ 7-րդ համարը, որ ասում է. Հնազանդվեք Աստծուն և հակառակ կաննեք Սատանային և նա կփախչի ձեզանից։ Կարևոր է, որ մենք հնազանդվենք այսօր Աստծուն։ Դես երիս կարևոր չի այսօր, թե դու նախկինում հավատք ունեցել ես Աստծո հանդեպ, չես ունեցել աղոթել, չես աղոթել։ Այսօր կոչ եմ անում, որ ամեն մեկս, ովքեր նայում են, ամեն մեկս, եթե մենք մինչև այսօր չենք ունեցել հավատք առ Աստված, կամ մեր հավատքը եղել է սովորական մատերանքով ենք նայել այդ ամենի ճուն, որպես ուղակի կրոն, հա, ազգային մի հատ կրոն, որին հետևում են բոլորը, այսօր ես կոչ եմ անում, որ մենք հնազանդվենք Աստծո խոսքին։ Ինչ ասում Աստված մեզ, որ մենք մեր առաջին մեր մեղքերը խոստովանենք Տիրոջը, որ ասենք Տեր, ես խոստովանում եմ, որ ես քո կամքի մեջ չեմ ապրել, որ ես քո կամքին հակառակ եմ ապրել։ Եվ ես այսօր ընդունում եմ քեզ Հիսուս Քրիստոս որպես իմ կյանքի Տեր ու Փրկիչ, որտեղ ես հավատում եմ, որ դու 2000 տարի առաջ եկար աշխարհ իմ մեղքերի համար, որ ես այսօր ոչ թե մեղքերի համար ես պատասխան տամ, այլ դու արդեն 2000 տարի առաջ քո խաչի միջոցով դու տվեցիր պատասխանը իմ մեղքերի։ Գիտեք, սա հնազանդության քայլ է, որ Աստված ուզում է մեզանից, որ ամեն մեկը ուղղակի ընդունեն այդ փաստը, որ այսօր մենք ամեն մեկս պիտի մեռած լինեինք, բայց մենք այսօր կենդանի ենք այն մեկի շնորհով, ով որ ժամանակին մեռավ մեր համար, Հիսուս Քրիստոսի միջոցով, որ ինքը խաչը բարձրացավ, որ ամեն մեկս այսօր կյանք ունենանք և ուրախանանք այդ կյանքով։ Եվ այս խոսքը հրաշալի է, որ ասում է հնազանդվեք Աստծուն և հակառակ կաննեք Սատանային և նա կփախչի ձեզանից։ Եթե այսօր վախերի մեջ ես, այսօր տագնապների մեջ ես, զգում ես Սատանայի կողմից ճնշվածություն քո կյանքի մեջ, դե ժամանակը եկել է, որ դեմ կանգնենք Աստծո խոսքով, մենք դեմ կանգնենք և հնազանդվենք ամեն առաջին Աստծուն, և դեմ կանգնենք Սատանային, ասենք Սատանա, դու իշխանություն չունես, չունես իմ կյանքի վրա, չունես իշխանություն իմ ընտանիքի վրա, չունես իշխանություն իմ շրջապատի վրա Հիսուսի անունով։ Դեք սա հրճակում է, որ մենք հավատքով անում ենք դեմ կանգնելով Սատանային, սա նաև հնազանդության քայլ է, որ մենք անում ենք Աստծո խոսքի վրա։ Երեք բան, որ ես մտածել եմ, որ երեք կետ ուղղակի ուզում եմ շեշտել այս կետերը, թե քրիստոնյան ինչպես պետք է լինի իր Տերը։ Առաջի բանը, Աստված մեր կյանքի մեջ պետք է լինի իր ճիշտ տեղում։ Երբ որ մենք Աստծուն իր առաջնայնության տեղն ենք տալիս, սա պետք է լինի մեր իր ճիշտ տեղում պետք է լինի։ Երկրորդ բանը, մենք պետք է լինենք մեր տեղում Աստծո մեջ, մենք իմանանք մեր կոչումը, մենք իմանանք Աստծո կամքը, Աստծո ցանկությունը իմանանք, թե որն է մեր կյանքի մեջ, եւ լինենք այդ ծրագրի մեջ։ Եվ երրորդ բանը, պետք է Սատանային դնենք իր ճիշտ տեղը։ Գիտեք, Սատանայի ճիշտ տեղը դա մեր ոտքերի տակ է, որտեղ Աստծո խոսքը ասում է, որ իր տեղը այդ տեղը մեր ոտքերի տակ, ինքը մեր կյանքի մեջ ուրիշ տեղ չունի, եթե իհարկե ասենք, որ տեղ ունի Սատանան մեր կյանքի մեջ տեղ չունի, բայց իր տեղը ընդհանրապես մեր ոտքերի տակ է։ Եվ Աստծո խոսքը մեր համար հեղինակություն է, և Աստծո ծրագիրը իմ կյանքի համար դա ամենալավագույն ծրագիրն է, որը կարող է իմ կյանքի մեջ ուղղակի տեղի ունենալ։ Դե շատ ենք խոսել պատերազմների մասին, որ մենք յուրաքանչյուրս պատերազմի մեջ ենք, և մենք գիտենք, որ մեր Աստված էլ պատերազմող Աստված է, և մենք գիտենք, որ մենք կանգնած ենք պատերազմելու ոչ թե ուղղակի ազգերի թեմ, այլ մենք կանչված ենք պատերազմելու թշնամու Սատանայի ուժերի թեմ, իր խավար ուժերի թեմ ենք կանչված պատերազմելու։ Եվ գիտենք ինչումն է մեր հաջողությունը, որ մենք ոչ թե պայքարում ենք մարմնական զենքերով, այլ մենք պայքարում ենք մեր հոգևոր զենքերով, որովհետև մեր պատերազմը հոգևոր պատերազմ է, և պետք է հոգևոր պատերազմը դարձնենք նյութական, սարքենք մարմնական պատերազմ։ Եվ այս պատերազմի մեջ մենք պետք է մեր հրճակներով կանգնենք, մենք պետք է անընդհատ դավանենք ու հրճակենք սիրներ, որ մեր Աստված հաղթող է,
Եվ նա արդեն հաղթել է սատանային, արդեն հաղթել է աշխարհին, եւ մենք այսօր բոլորս գիտեք այդ հաղթական բանակի մի մասն ենք, եւ մենք պետք է սատանային ցույց տանք իր իսկական տեղը, որ ինքը պարտված է եղել, եւ ինքը եսօրել է պարտված, վաղնել է պարտված, եւ այսու հետ ինքը հավիտյան պարտված է Հիսուսի անունով։ Եմ յատել հրաշալի լուր ունեմ ասելու։ Այն մարդկաց, ովքեր խուճապի մեջ են ընկել, թե վաղը մենք ինչով պիտի ապրենք, ինչ պիտի լինի մեր վերջը, խոսքս վերաբերվում է քրիստոնյաներին, ովքեր հավատքով էին ապրում։ Ես այսօր բայլ ունեմ այն մարդկանց, ովքեր Աստուն ընդունած մարդիկ են, Աստծո հետ են քայլում։ Գիտեք, այն պահին, երբ որ մենք ընդունեցինք Հիսուս Քրիստոսին մեր կյանքի մեջ, այդ ժամանակվանից անկախ մեր երկրային ազգային պատկանելությունից մեր հոգին ծնվեց Աստծո արքայության մեջ, եւ մենք բոլորս դարձանք նաեւ երկնային քաղաքացիներ։ Եվ բարելուր այն է, որ երկնային էկոնոմիկան չունի ճգնաժամեր, չունի անկում, չունի ցախողում, չունի պարտություն։ Եվ երկնային էկոնոմիկան այսօր շատ լավ վիճակում է։ Եվ գիտեք, ինչպես մեկ ամիս առաջ, մեկ տարի առաջ, այնպես էլ հիմա մեր հույսը մնում է Աստված, եւ Աստծո գերբնական մատակարարումը, ինչպես եղել է մեկ տարի առաջ, մեկ ամիս առաջ, երկու ամիս առաջ, այդ գերբնական մատակարարումը սիրներ չունի ճգնաժամ։ Ես ուղղակի հավատի կոչ եմ անում ամեն մեկիս, որ մենք ոչ թե այսօր խուճապի մատնվենք, այլ ուրախանանք այն փաստով, որ մեր Աստված նույնն է երեկ, մեր Աստված նույնն է այսօր, մեր Աստված նույնն է հավիտյան։ Գիտեք, այս նույնության մեջ, եթե ասում ենք երեկ, այսօր հավիտյան, սրա մեջ կարող են լիքը ճգնաժամեր կար, կարող են լիքը փորձություններ կար, կարող են նեղություններ կար, բայց մենք գիտենք մի փաստ, որ մեր Աստված ինչպես հոգատար, ինչպես գերբնական ծերի մատակարարող է երեկ, այնպես էլ ինքը մատակարարող է այսօր ու հավիտյան։ Իսկ սա հավատքի քայլ է, որ մենք պիտի բռնենք այս հավատքի խոսքերից եւ հրճակենք ամեն անգամ, որ Տեր Աստված, ես գիտեմ, որ երեկ ես ապրել եմ, որովհետեւ դու հավատարիմ ես, եւ դու նույնն ես երեկ, դու նույնն ես այսօր, եւ ինչպես քո մատակարարումը երեկ էր իմ կյանքի մեջ, այո եւ ամեն, նույնը այսօր է, այո եւ ամեն քո մատակարարումը։ Եվ ես հավատում եմ, որ տիրոջ էկոնոմիկան հրաշալի վիճակում է, փայլուն վիճակում է, եւ մենք պետք է մեր հավատքը այսօր բարձրացնենք, որ այդ էկոնոմիկայից օգտվենք, մեր գերբնական էկոնոմիկայից, որով օգտվում ենք որ ժամանակ առաջ, բայց հիմա այս տեսանելի նեղությունները, այս փորձությունները, որ մեր շուշ բոլորն են, չպետք է մեր հավատքը այսօր թուլացնեն, որ մենք այսօր նայենք մի բանի, մենք մեր հայացքը կենտրոնացնենք խնդիրի լուծմանը, մեր հայացքը այսօր կենտրոնացնենք Աստվածային լուծմանը, Աստվածային էկոնոմիկային, ոչ թե մեր երկրային տնտեսությանը, որտեղից էլ մենք օգտվենք, որտեղից էլ մենք սնվենք, մենք գիտենք, որ դա Տիրոջ ձեռքն էր մեր կյանքի մեջ։ Եվ հեշտ է հավատալը մեզ երեկվա հաղթանակներին, որովհետև այդ հաղթանակը արդեն տեղի ունեցել է, եւ մենք հեշտությամբ ենք նայում, եւ այսօրվա վիճակների մեջ մեզ պետք է հավատք տնենք, որպեսզի մենք հաղթենք։ Եվ գիտեմ, որ ամեն այս վիճակները, ինչ որ արդեն տեղի ունենում, թեև դժվար է, թեև վատ է, բայց պետք է ամեն բան, ինչ որ կատարվում է, բարի գործակից լինի։ Եվ գիտեք, այս օրերը օգնեցին շատ շատերին, իրաստունը մնալով իհարկե, օգնեցին շատ շատերին, որ ընտանիքներ միաբանվեն իրանց աղոթքի մեջ, իրանց ընտերցանության մեջ։ Շատերը, որ իրանց ընտանիքի անդամների հետ ժամանակ չեն անցկացնում, այսօր լավ առիթ ունեն իրանց ընտանիքի անդամների հետ, իրանց երեխաների հետ շփմանը ժամանակ տրամադրեն, իրանց աղոթքին ու իրանց ընտերցանությանը ժամանակ տրամադրեն։ Գիտեք, այս աշխարհի վազքը այնքան է, որ նայում ես, չես հասցնի վազքի հետևից, եւ շատ ու շատ բաներ կարող է դուրս մնալ մեր կյանքի միջից։ Եվ այս օրերը ես վստահ եմ, որ օգնեցին շատերին, որ զբաղվեն ինքնակրթությամբ, մարդիկ, ովքեր չեն կարթում, սկսեն կարթալ, մարդիկ, ովքեր քիչ են կարթում, ավելի շատ կարթան, ավելի շատ երկրպագեն, եւ չեմ ուզում կենտրոնանալ մենք բացասական օրինակների վրա, ինչպես այսօր Չինաստանում է, որ մարդիկ մնացին տանը,
իմ կարծիքով։ Մարդիկ մնացին տանը, սկսեցին իրանց ավելի շատ միմյանց ճանաչել եւ այսօր մենք տեսնում ենք ընտանիքների բաժանություններ Չինաստանում։ Ես հավատում եմ, որ Հայաստանում նման բան չի լինելու, որովհետեւ մենք հրճակում ենք տիրոջ բացարձակ կամքը Հայաստանի մեջ, որ այս վիճակը, այս կարանտինային շրջանը, որ հայտարարված է, սա նպաստելու է դեպի դրականին, ոչ թե բացասականին։ Մենք հավատում ենք, որ սրանից հետո ամեն մեկը, որ դուրս կա իր տնից, պիտի փայլի ուղակի այս սիրո մթնոլորտի մեջ, որ ինքը եղել է սիրո մեջ, ինքը եղել է միաբանության մեջ, ինքը եղել է հավատքի մեջ, ինքը եղել է Աստծո խոսքի մեջ, որ ավելի ենք զորացել, ավելի ենք կայունացել տիրոջ մեջ։ Եվ ես վստահ եմ, որ եկեղեցին այսօր ավելի շատ կտարածվի, քան առաջ։ Որտեղ գիտեք, եկեղեցի, երբ որ ասում ենք եկեղեցին, դա մեր շինությունները չեն։ Եկեղեցին ամեն մեկս ենք։ Եկեղեցին դա մեր քաղաքն է, եկեղեցին դա մեր երկիրն է, մեր հարևան երկրներն են։ Այն մարդիկ, ովքեր տիրոջ հետ են, այդ մարդիկ համարվում են եկեղեցի, դրանց միաբանությունը կոչվում է եկեղեցի։ Եվ այս ժամանակը ոչ թե թաքնվելու ժամանակ է, որ մենք պայ մտնենք ուղակի մարդկանց երեսին չերևայինք, աշկերին չերևայինք, այլ ես հավատում եմ, որ այս ժամանակը, սիրելիներ, պատրաստության ժամանակ է։ Եվ ես կոչ եմ անում եկեղեցուն, որ այս ժամանակ հատվածը մենք օգտագործենք պատրաստվելուն այն պահին, երբ որ մենք դուրս կանք արդեն այս կարանտինային շրջանից, մենք դուրս կանք, քայլենք նոր հաղթանակների մեջ, նոր նվաճումների մեջ քայլենք միասին, եւ ես վստահ եմ, որ նոր մակարդակներ են սպասում մեզ։ Եվ այս սկիզբը, որ մենք պիտի սկիզբ դնենք արդեն մեր դուրս գալուց հետո, սա պետք է լինի նոր նվաճումների համար լավագույն սկիզբը Հիսուսի անունով։ Գիտեք, էկոնոմիկայի վերաբերան մի միտք էլ ուղղակի շեշտեմ, որ մենք չպետք է ընկնենք այս էկոնոմիկայի ճնշումների տակ, որոնք մեր երկրում հնարավոր է որ լինի։ Մենք ստեղծված ենք Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ։ Եվ գիտեք, որ Աստծո բնությունը այնպիսին է, որ ինքը չի ազդվում որևիցե մեկից, այլ ինքն է ազդում ամեն ինչի վրա։ Այսինքն ինքը, Աստված ինքը կախում չունի ինչ-որ մեկից, այլ ամեն ինչ կախում ունի Աստծուց։ Եվ եթե այսօր մենք հավատում ենք եւ հավատում ենք, որ Աստծո այդ բնույթը մեր մեջ է եւ մենք Աստծո պատկերով իրա նմանությամբ ենք ստեղծված, մենք էլ պետք է հավատանք նաեւ, որ իրավիճակները չեն կարողանում ազդել մեր վրա, այլ ընդհակառակը մենք պետք է տնօրինենք իրավիճակների վրա, որտեղ մեր Աստված այդպիսին է, ինքը չունի կախում ինչ-որ բանից, այլ ամեն բան կախված է իրանից։ Եվ սա է, որ սրա համար գիտեք, մեզ պետք է հավատք։ Եթե մենք հավատ չունենանք, սրա մասին մենք ուղղակի կարող ենք խոսանք, բայց սրա համար մեզ պետք է հավատ, դրա համար կոչ է անում, որ մեր հավատքը մենք այսօր ավելացնենք, մեր հավատքը այսօր մենք շատացնենք։ Մի հատ էլ համար, որ ուզում եմ մեջ բերեմ, Հռոմեացիների 10-րդ գլխի 17 համարն է, որ ասում է, մեր հավատքը գալիս է մեր լսածից, իսկ լսածը գալիս է Աստծո խոսքից։ Եթե մենք հավատում ենք, որ մեր հավատքը զարկանում է այն բանից, ինչը որ մենք լսում ենք, եւ մեր լսածը Աստծո խոսքն է, մենք պետք է մեր հավատքը կերակրելու համար մենք լսենք Աստծո խոսքը։ Եվ փառք Աստծուն, որ մենք ունենք Աստծո խոսքը, հնարավորություն ունենք մենք այսօր լսելու Աստծո խոսքը, որը մեր հավատքը կբարձրացնի, եւ մենք կարողանանք հավատքով կանգնել այս ճգնաժամերի ժամանակ։ Դեք լուրերը շատ են այսօր, մենք լիկը տեղեր ունենք, որտեղից մենք կարող ենք սնվել, որտեղից կարող ենք մենք լիկը լուրեր լսենք, բայց արդյոք այդ ամեն լսած լուրը այսօր մեր հավատքը կբարձրացնի։ Չէ՞ որ ինչ որ մենք լսենք, դա էլ կազդի մեր հավատքի աճի վրա։ Եթե մենք լսում ենք վախերի, տագնապների, դեպրեսիաների լուրեր, որ գիտեք, վաղ ամեն ինչ վատ է լինելու, վաղը ձեր գլխին մեզ փորձանք է գալու, մենք վաղը սովից կմահանանք, վաղը ճգնաժամ, վաղը չի դեմ, լիկը վատ-վատ լուրեր,
Եկեք սա կազդի մեր հավատքի վրա, որովհետև մենք ինչ որ լսենք, դա էլ կազդի մեր հավատքի աճի վրա, որովհետև մեր հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից։ Եթե ուզում ենք հավատք այսօր բարձանա, որ մենք կանենք այս հրճակումների մեջ սիրելներ, մեզ պետք է մենք աճենք Աստծո խոսքի մեջ։ Ուղղակի եթե տուն ունես Աստծո խոսք, Աստվածաշունչ ունես տունը, բաց ու սկսիր կարդալ։ Դա է որ քո հավատքը կզորացնի, դա է որ քեզ կտանի առաջ նոր հաղթանակների մեջ։ Եվ այդ հավանանքը, որ մենք կանենք մեր շուրթերով, մենք կհավատանք արդեն մեր Աստված այդ խոսքերին, որ դա ոչ թե ուղղակի խոսք ենք ասում, այլ դա մեր հավատքի հավանանքն է։ Եվ մենք հրճակում ենք այդ հավանանքները։ Եվ մի քանի համարներ, որ ես ուզում եմ ուղղակի մեջ բերենք, որ մենք ուղղակի հիմնվենք, հիմքային լինի սա Աստծո խոսքը մեր կյանքի մեջ, ոչ թե ուղղակի իմանալու համար, այլ սա մեր կյանքի մեջ դարձնենք կիրառելի, դարձնենք սա հավատ, որ մենք ավելի հիմնվենք այս մտքերի վրա։ Մենք դա Եսայի մարգարության 53-րդ գլուխն է, շատերին շատ ծանոթ համար է, 53-ի 4-ից 5-րդ համարները, որ ասում է, իր ավին ամեր ցավեր իր վրա վերցրեց և մեր վշտերը իր վրա կրեց։ Սա 4-րդ խոսքն է, և 5-րդ խոսքը ասում է, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց և մեր անօրինությունների համար հարվածվեց, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ և նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Սա հրաշալի լուր է այստեղ գրված, որ մենք նրա վերքերով բժշկվեցինք։ Եվ Պետրոս, առաջի Պետրոսի 2-րդ գլուխ 24-րդ խոսքը ասում է, որ ինքը մեր մեղքերը իր մարմնում խաչապայտի վրա վերցրեց, որ մեղքերից հեռանալով արտարության համար ապրենք, որ նրա խոցերով բժշկվեցինք։ Սա հատուկ նրա համար, որ մենք միշտ մտածենք, միշտ գիտակցենք սիրելներ, որ մենք ունենք բժշկություն Հիսուս Քրիստոսի միջոցով, որ նա խոցվեց, նա վիրավորվեց, նա խաչվեց, մահացավ, որ մենք այսօր լինենք բժշկված, մենք լինենք այսօր ազատ, մենք լինենք այսօր ներված ու փրկված Հիսուսի անունով։ Եվ այդ բժշկությունը, որ նոր Աստված նախատեսել է մեր համար, այն մարդկանց եմ ասում, ովքեր հիվանդ չեն, հիվանդ են բոլորին, ովքեր նույնիսկ հիվանդություններ ունեն այս պահին, դեք սա այս խոսքը ես ուզում եմ քաջալերական ուղղել ձեզ, որ հրճակում անեք, որ Հիսուս Քրիստոսի վերքերով ես արդեն բժշկված եմ։ Ասեք, որ Հիսուս Քրիստոսի վերքերով ես ունեմ արդեն բժշկություն, որ Հիսուս Քրիստոս 2000 տարի առաջ խաչը բարձացավ, որ ես այսօր հիվանդ չլինեմ, որ ես այսօր լինեմ առողջ, որտեղ արդեն ինքը իմ փոխարեն հիվանդացավ, արդեն ինքը իմ ցավերի փոխարեն, ինքը ցավը քաշեց, որ ես այսօր այդ ցավերից ու հիվանդություններից ազատ լինեմ։ Դեք սա հրաշալի լուր է, և ոչ թե պետք է այս համարները ուղղակի մենք իմանանք, այլ պետք է այս խոսքերը, այս Աստվածաշնչյան ճշմարտությունները մեզ համար լինեն բացարձակ ճշմարտություններ, որ մենք ամեն օր կերակրվենք այս խոսքերով, որը հավատք է բարձրացնում, և մենք կանգնում ենք այս խոսքերի հիման վրա, որ Հիսուս Քրիստոսը արդեն մեր համար խաչվել է, Հիսուս Քրիստոսը արդեն մեր համար կրել է մեր մեղքերի պատիժը, և կանչել է մեզ մնալու իր սիրո մեջ, մնալու իր միաբանության մեջ, հավատքի մեջ մնալ, որ մենք հաղթենք հավատքով, հաղթենք այն զորությամբ, այն կարող զորությամբ, որ նոր Տերը մեր մեջ դրել է։ Մեկ երկու խոսքեր, որ ես ուզում եմ արդեն վերջաբանին ասել, դա Գաղատացի 5-րդ գլխի 22-րդ խոսքն է, որը Սուրբ Հոգու պտուղների մասին է խոսում. սեր, խաղաղություն, ուրախություն և համբերություն։ Իհարկե շարունակվում է այս պտուղները, բայց ուզում եմ սրանց վրա կենտրոնանալ. Մեր սիրո, մեր ուրախության, խաղաղության և համբերության։ Բաներ, որոնք մենք այսօր կարիք ունենք այս ժամանակվա մեջ դրսևորելու։ Եվ Նեհեմիայի 8-րդ գլխի 10-րդ խոսքը ասում է, «Եվ մի տխրեք, որովհետև տիրոջ ուրախությունը ձեր զորությունն է»։ Գիտեք, կարող եք մտածել, ասեք, ինչ կա այսօր ուրախանալու, մենք ինչի վրա ուրախանանք,
ամեն ինչ կարծես վատ է, ամեն ինչ թվում է շատ վատ, ամեն կողմից վատ-վատ լուրեր են մեր շուրջ բոլորը։ Եվ ինչ կա մեր համար այսօր ուրախանալու, որ Նեհեմիան կոչ է անում և մենք այսօր շեշտեցինք այդ կոչը, Նեհեմիա 8:10, որ ասում է մի տխրեք։ Այսինքն ասված մեր համար ունի մի հատ լուծում, ունի մի հատ բաց դուր, ունի մի հատ պատասխան, դրա համար ունի ասված իր խոսքը, որ ասում է մի տխրեք, որովհետև տիրոջ ուրախությունը ձեր զորությունն է։ Եվ մենք այսօր կարիք ունենք այդ զորության, եւ այդ զորությունը ստանալու համար ասված ասում է, որ տիրոջ ուրախությունն է ձեր զորությունը։ Եկեք այսօր ուրախանանք այն Աստծով, որ առաջինը մեր կյանքը փրկեց։ Տվեց մեզ փրկություն, տվեց մեզ ազատություն, տվեց մեզ բժշկություն։ Այսօր գիտեք ուրախանալու այնքան բաներ ունենք մենք, որ ուղղակի պետք է նայենք, ոչ թե մենք նայենք այն բաներին, որոնք որ վատ են, դժվար են, այլ մենք նայենք այն բաներին, որոնք կա մեր կյանքի մեջ, և դրանք փաստ են, առիթ են ուրախանալու։ Եվ այս խոսքը իմ համար խոսք է այսօր, որ ասեմ, ես չեմ տխրում, որովհետև տիրոջ ուրախությունը դա իմ զորությունն է։ Եվ ուզում եմ, որ սա իրար հետ բոլորս հրճագում անենք, որ մենք այլևս չենք տխրելու, որովհետև տիրոջ ուրախությունը դա մեր զորությունն է։ Մենք ուրախանում ենք մեր հաղթանակներով, որոնք ունեցել ենք, մենք ուրախանում ենք այն հաղթանակով, որոնք այսօր ունենք, մենք ուրախանում ենք հեգնային էկոնոմիկայի վրա, որը անկում չունի, մենք ուրախանում ենք սատանայի պարտությունով, մենք ուրախանում ենք տիրոջ հաղթանակով, մենք ուրախանում ենք մեր բժշկությունով, մեր ընտանիքի բժշկությունով, մենք ուրախանում ենք եկեղեցու հաղթանակով, որոնք վաղը ավելին է հաղթելու, քան երեկ էր հաղթում։ Մենք ուրախանում ենք այն տիրոջ զորությունով ու օծությունով, որոնք ավելին մեր վրա է, Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ իմ կոչը այս է սիրելի, որ այս վերջին ժամանակներում մենք ուղղակի լինենք սիրո մեջ, այս սիրո միաբանության մեջ լինենք, որ սատանային թույլ չտանք, որ օգտագործի այս առիթը, որ հանկարծ չլինի այնպես, որ միմյանց իրար թեմ հանի, որ ինչ-որ մեկի սերը սարի միմյանց նկատմամբ։ Որովհետև սիրելիներ, մենք կանչված ենք հաղթելու, և մեր հաղթանակը մեր սիրո, մեր հավատքի, մեր խաղաղության, մեր ուրախության, մեր համբերատարության մեջ է, որը բարձանում է մեր հավատքով, Հիսուս Քրիստոսի անունով։ Թող Տեր օրհնի ամեն մեկին։ Սիրելի եկեղեցի, կոչ եմ անում, որ այս օրերի ընթացքում էլ ավելի հավատք տնենք, էլ աշխատենք մեր հավատքի վրա, որ մեր հավատքը թող էլ ավելի զորանա այս օրերի մեջ։ Հետևենք մեր ընտեր ծանությանը, մեր աղոտքին հետևենք, մեր երկրպագությանը հետևենք։ Ուղղակի եկեք լինենք տիրոջ մեջ, և Տեր թող օրհնի ամեն մեկին Հիսուս Քրիստոսի անունով։